Գարունը բերում է մարդկանց ջերմություն, վառարև ու ծաղիկներ, իսկ անանց համար սկսում է կանանց տոնի մի ամսյակը, տոն, որը նշվում է ամբողջ աշխարում, սկսած 23-րդ դարի առաջին տասնամյակից։ Մարտի 8-ը նշվեց նաև Նինոցմինդայի մշակույթի կենտրոնում, որտեղ Թբիլիսիից ժամանած էներգիաշոու անսամբլի ներկայացուցիչները հանդես եկան իրենց համերգային ծրագրով։ Я хотела вот подготовить армянские песни. На второй раз я армяна обещаю. Может быть, я так хорошо знаю армянский, чуть-чуть понимаю. И для этих народа я обязательно приготовлю и приготовлю другие миды. Ներկաները շնորհավորեցին բոլոր կանանց միջազգային տոնի կապակցությամբ, բարեմաղթելով նրանց գեղեցկություն, ժպիտ և իհարկե առողջություն։ Աղոտքս է առաստված նրանց աստված առողջություն տա, երջանիկ լինեն մեր մայրերը, մեր քույրերը, մեր շրջապատող կանայք, այո, սկսվում է մեկ ամսյակը կանանց և մեզ համար ուրախություն է, մեկ ամիսն էլ քիչ է, որ մեր մայրերին, մեր ծնողներին կամ մեր շրջապատող, մեր քույրերին, մեր սերը ցույց տանք, մեր երախտիկը, թող աստված առողջություն տա բոլորին, թող աստված օրհնի բոլորին, որ առողջ լինեն, երջանիկ լինեն կյանքում և արժանանան ավելի լավին, ավելի լավին, թող աստված օրհնի, որպեսզի նրանք երջանիկ մայրեր լինեն կյանքում, փորձանքներից էլ հեռու լինեն։ Մեր շրջանի համար, մեր ժողովրդի համար, մեր ընտանիքների համար գինը բացառիկ երևույթ է։ Առանց կնոջ հնարավոր չէ պատկերացնել ոչ Գենցախ, ոչ սոցիալական մշակույթ, ոչ իսկական մշակույթ, ոչ աշխատանք և ոչ հանգիստ։ Պատկերացրեք լեռնաշխարհ, որտեղ տարվա 6 ամիսը ձմեռ է, պիտի հոգալ տանջերմությունը, պիտի հոգալ երեխաներին պահել պատշաճ վիճակում, մաքրություն ապահովել, կերակրել, հասնել դպրոց, պարապել նրանց հետ, ոչ միշտ է ծնողը հայրը հասնում այդ բոլորը անել, բոլոր հոգսերը կնոջ վրա են, էլ չեմ ասում, որ վերջերս նաև քաղաքական կյանքում կինը սկսում է կամաց-կամաց առաջ գալ և իր տեղը և իր դերը ունենալ։ Մաղթում եմ, որպեսզի հայ կինը, Վրաստանի կինը, վրացուհին, ռուսը, ցանկացած ազգին ներկայացուցիչ, առաջին հերթին նրանք այն մարդիկ են, որոնք բացարձակորեն բոլոր ուզում են խաղաղ լինի երկիրը, հանուն իրենց զավակների, հանուն իրենց ընտանիքների, հանուն ընդհանուրի բարեկեցության։ Իսկ այսօրվա նվերը, որ մենք հրավիրել ենք Թիվլիսից, ցանկացանք, որ բազմազան լինի, որտեվ ինչ համերգ ուզում ես արի, ինչ գեղեցիկ ներկայացում անես, միևնույն է, ժամանակից դա միապաղաղ կլինի։ Ուստի որոշեցինք շրջանի ղեկավարության հետ համբերդ, որոշեցինք հրավիրել մի երիտասարդական համույթ, որը գա և մեր աղջիկներին, մայրերին, քույրերին մի նվեր անի մարտի 8-ին, սա մեր ավանդական տոնն է, իսկ այդ տոնը մենք սկսել ենք մարտի 3-ից Վրաստանի մայրության օրից և հասնելու ենք մինչև ապրիլի 7-ը Հայաստանի մայրության և գեղեցկության օրը, թող այս միամսյակը բոլորի համար լինի երջանկության միամսյակ, թող խաղաղությունը թևածի հայ ընտանիքներում, թող կինը մշտապես պահանջված լինի և տանը, և ընտանիքում, և հասարակության մեջ,
եւ մտավորականության շրջապատում, եւ մեր մշակույթում, առանց որի անհնար է պատկերացնել մեր կյանքը։ Մենք էլ մեր կողմից ենք շնորհավորում բոլոր մայրերին, քույրերին եւ կանանց միամսյակի կապակցությամբ։ Ցանկանում ենք նրանց լինել առողջ եւ իհարկե երջանիկ, չէ՞ որ կնոջ շպիտով է միշտ գարունը բացվում։